Ադրբեջանը Թուրքիայի հանցակցությամբ գրոհայիններ է ուղարկում Լեռնային Ղարաբաղի օկուպացված հատված։ News AM-ի թղթակցի հետ զրույցում ասել է Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը։ Դա նրա կարծիքով մի քանի նպատակ է հետապնդում։ Թուրքիան ցանկանում է փրկել իր զինյալների ողնաշարը, որն օգտագործում է տարբեր տարածաշրջաններում, հիմնականում մերձավոր արևելքում։ Լեռնային Ղարաբաղի օկուպացված տարածքներում գրոհայինների տեղակայումը լուրջ խնդիրներ կստեղծի Ռուսաստանի, Իրանի, ընդհանրապես տարածաշրջանային անվտանգության համար և մի տեսակ վերահսկողություն է բուն Ադրբեջանի վրա։ Այս շրջաններում արդեն կան բազմաթիվ միջազգային ահաբեկչական խմբավորումներ, որոնք իրականում չեն վերահսկվում Բաքվի կողմից, բայց վերահսկվում են Թուրքիայի կողմից։ Այսպիսով Թուրքիան ամրապնդում է իր դիրքերը Ադրբեջանում։ Թուրքիան ուժային լծակներ է օգտագործում, որպեսզի եղբայրը չվերանայի իր եղբայրական հարաբերությունները Անկարայի առաջադրանքի հարցում։ Մենք տեսնում ենք խորապես մտածված աշխարհաքաղաքական գիծ, որտեղ ակտիվորեն օգտագործվում են արմատական ահաբեկչական ուժեր, ասել է Դավիթ Բաբայանը։ Ահաբեկչական կազմակերպություններն անկասկած լուրջ ռեսուրս են շատ պետությունների համար, որոնք օգտագործում են նրանց տարբեր տարածաշրջաններում, այդ թվում նաև համատեղ։ Հիշվում է 2020-ի Արցախի պատերազմի ժամանակ Թուրքիայի կողմից ահաբեկիչների ներգրավումը Սիրիայից, որը տեղեկատվական մեծ աղմուկ առաջացրեց ռուսական ու հայկական ԶԼՄ-ներում։ Ռուսաստանը Իրանին տարածաշրջանին սպառնացող վտանգների նույնիսկ հակահաբեկչական կոալիցիայի հնարավորության մասին խոսակցությունները տեղի էին ունենում նաև այն ժամանակ։ Նիկոլ Փաշինյանը 2020-ի հոկտեմբերին Ռուսաստանի Դաշնությանը կոչ էր անում հակահաբեկչական գործողություն սկսել Արցախում, քանի որ ահաբեկիչները մոտեցել են Ռուսաստանի սահմաններին։ Արցախում ահաբեկիչների հարցով տեղի էր ունեցել Պուտին-Էրդողան հեռախոսազրույց Ռուսաստանի հակահետախուզության ղեկավար Սերգեյ Նարիշկին, Կինա, որի ընտանեկան շռայլ ծախսերը ըստ ռուսական ԶԼՄ-ների հոգում է ադրբեջանցի Մոսկվա բնակ գործարար Գոդ Նիսանովը, հայտարարել էր, թե հարյուրավոր հազարավոր ահաբեկիչներ մեկնում են Լեռնային Ղարաբաղ և Անդրկովկասը կարող է դառնալ պլացդարմ ահաբեկիչների համար։ Իր հերթին նման մեկնաբանություններ տվել նաև Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը և ի պատասխան Բաքվի դժգոհության Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունը հավաստել էր, որ Լավրովի հայտարարության մեջ կշտամբանք որևէ երկրի հասցեին չկա։ Ավելի ուշ Լավրովը հայտարարել էր, որ ահաբեկիչներն այլևս որևէ վտանգ չեն ներկայացնում։ Ինչպես եւ ինչու են 2020-ին ահաբեկիչները հայտնվել Արցախում, ինչ դեր են խաղացել եւ ինչու նրանք դարձան անվտանգ։ Ղարաբաղյան հիմնահարցը երբեք չէր լուծվի խաղաղ ճանապարհով, հայտարարել է Բաքվի ղեկավար Ալիևը, ասելով, թե դա ցույց է տվել բանակցային գործընթացի 3 տասնամյակը։ Մի կողմ թողնենք բանակցային 3 տասնամյակի Ալիևյան գնահատականը ու եզրակացությունը, ներկայումս ավելի կարևոր է դրանում պարունակվող ներկայի եւ փաստորեն ապագայի ազդակը։ Իսկ այդ իմաստով Ալիևը խոսում է այն մասին, որ Արցախի կարգավիճակի եւ այլ չլուծված հարցերի լուծում կարող է լինել միայն նոր պատերազմով, ասել կուզի, նա չի համաձայնի որևէ քաղաքական բանակցային լուծման, չի համաձայնի որևէ կարգավիճակի, որը կարող է ենթադրել Արցախի ինքնորոշում։ Այստեղ անշուշտ զարմանալի ոչինչ էլ չկա։ Եթե Ալիևը լիներ դրան համաձայնելու ունակ, մի շարք առումներով, ապա համաձայնություն կլիներ օրինակ Կազանում կամ ավելի վաղ։ Ալիևը կարգավիճակի հարցում քաղաքական համաձայնության պատրաստ չէ, նույնիսկ պատերազմից հետո, երբ թվում է, թե լուծել է տարածքների հարցը։ Ընդ որում, հետ պատերազմ Ազմյան շրջանում մի քանի առիթներով գրել եմ եւ խոսել, որ Արցախի կարգավիճակ եւ Ալիևի իշխանություն հասկացությունները անհամատեղելի են։ Արցախի կարգավիճակի հարցի լուծումը, Արցախի ինքնորոշումը հավասարազոր է լինելու Ալիևի իշխանությունից հեռանալուն։ Հակառակ պարագայում կամ նա նոր պատերազմով կփակի նաեւ ինքնորոշման հարցը, կամ հայկական կողմերը նոր պատերազմով են լուծելու կարգավիճակի եւ Արցախի տարածքների դեօկուպացիայի հարցը, կամ ուժային կենտրոնները պարտադրեն կարգավիճակ, ըստ այդմ փաստորեն նաև Ալիևին պարտադրելով հրաժարական։ Ընդ որում, տեսականում իհարկե պետք չէ բացառել եւ այդ տարբերակը, եւ կասկած չկա, որ Ալիևը կարող է նաև պատրաստվել դրան, այսինքն ծայրահեղ դեպքում իշխանությունից հեռանալուն, եթե չունենա պատերազմով հարց լուծելու հնարավորություն, կամ եթե բախվի ուժային խոշոր կենտրոնների Միսկի խմբի 3 համանախագահների միասնական պահանջին եւ չունենա դիմադրության հնարավորություն։ Իսկ Էրդողանն
օգնել կամ չլինի կամ չկարողանա օգնել։ Բոլոր դեպքերում առանցքային ազդակը այն է, որ Ալիևը խաղաղ տարբերակով երբեք չի համաձայնելու կարգավիճակի ինքնորոշման, ինչի մասին խոսել են բազմիցս։ Ըստ այդմ Հայաստանն Արցախի կարգավիճակի համար պետք է պատրաստ լինի պատերազմի։ Դա չի նշանակում, որ Հայաստանը պետք է պատերազմ սկսի կարգավիճակի համար։ Հայաստանի պատերազմի պատրաստ լինելը ունի մեկ նպատակ՝ գոնե հնարավոր ռիսկի պարագայում թույլ չտալ, որպեսզի Ալիևը նոր պատերազմով ավարտի այն, ինչ տարբեր հանգամանքներից ելնելով կիսատ է մնացել նրա համար 44-օրյա պատերազմում։ Հայաստանը պարտավոր է մի կողմից ամրանալ քաղաքականապես պատերազմի նոր ռիսկերի գեներացում թույլ չտալու համար, մյուս կողմից ամրանալ ռազմական առումով Ադրբեջանին առավելության զգացում չտալու համար։ Ընդ որում, երկրորդ տարբերակի ամրությունն է էապես պայմանավորելու առաջինի էֆեկտիվությունը։ Բուն հարցը անշուշտ ռազմատենչությունը չէ, եւ Հայաստանը պետք է շարունակի առաջնահերթություն դիտարկել խաղաղությունը, որովհետեւ հազիվ թե նոր պատերազմի հեռանկարը նպաստի Արցախում հայկական բնակչության պահպանմանը, ինչը հիմնարար նշանակության հարց է։ Հայաստանի համար պատերազմի պատրաստ լինելը պարզապես խաղաղության թիվ 1 գրավականն է։ Գորիս Կապան միջպետական ավտոճանապարհին ստեղծված իրադրությունը, որ բարեբախտաբար հանգուցալուծվեց երկօրյա բարդ բանակցությունից հետո, վերստինի ցույց դրեց այն քվազիպետական մտածողությունը, որ իշխել է Հայաստանում Արցախյան առաջին հաղթանակից հետո, ավելի քան 40 դարյա ժամանակահատվածում, որը քայլ առ քայլ հաստատել է իրեն իշխանության դիրքում եւ այդ դիրքից կառուցել անձնական բարեկեցություն պետական ըստեղության դատարկության ֆոնին։ Մոտ 3 տասնամյակ Հայաստանը պետական մակարդակով բանակցել է, այդ թվում Գորիս Կապան միջպետական ճանապարհին սահմանակից տարածքների հանդեպ ադրբեջանական իրավունքների առնվազն անուղղակի ճանաչման տրամաբանությամբ, եւ 3 տասնամյակ չի կատարել համարժեք աշխատանք, որպեսի իրադարձությունների անցանկալի տրամաբանությամբ զարգացման պարագայում Հայաստանը ապահովված լինի գործուն այլընտրանքով, եթե ինչ-ինչ իրավիճակներից ելնելով սահմանային ճանապարհի երթևեկությունը դառնա խնդրահարույց, հատկապես հաշվի առնելով, որ խոսքը Իրանի հետ կարևորագույն հաղորդողու մասին է, բացի բուն հայկական բնակավայրերի հետ կապից։ Ավելին, սկսելով հյուսիսարավ այսպես ասած մեգանախագիծը, դրա իրագործումը Հայաստանի այն ժամանակի քաղաքական ղեկավարությունը սկսեց ոչ թե Սյունիքի ռազմավարական կարևորության հատվածներից, փորձելով առաջինն այնտեղ ստանալ նոր որակի ճանապարհի, նաև ռազմավարական այլընտրանքի էֆեկտը, այլ Արարատյան դաշտի եւ Արագածոտնի հատվածներից։ Իսկ այդ հատվածները հյուսիսարավի նախատեսվող ամբողջ երկայնքի թերևս ամենաբարվոք եւ ուղիղ հատվածներն էին, որ չէին պահանջում հրատապ միջամտություն կամ վերափոխում։ Իհարկե, մեգանախագծի տարիներ շարունակ տևած, բայց խայտառակ անորակ ընթացքը թե շինարարության, թե դինամիկայի առումով առանձին խոսակցության նյութ է, բայց նաև թերևս կոռուպցիոն մղումներից ելնելով է կատարվել այսպես ասած ամենահեշտ հատվածից սկսելու ընտրությունը, որովհետև ամենաբարդի դեպքում մեծ էր լինելու նաև արդյունավետության պատասխանատվությունը։ Մինչդեռ եղած պատկերը հիշեցրել է մոտ 50 եւ ավելի կիլոմետր երկարությամբ մի պայմանական կերակրաման, որի երկայնքով շարվել են Հայաստանում մինչև 2018 թվականը կառավարած համակարգի ամենատարբեր տնտեսակաղաքական խմբեր, իրենց ճանապարհային քվոտաներով, ըստ էության սնվելով մեգանախագծից, այն առավելագույնս արագ ու արդյունավետ իրագործելու փոխարեն։ 2012-ին մեկնարկելիք եւ 2019-ին ավարտվելիք նախագիծը 2018-ի դրությամբ պատրաստ էր ընդամենը մոտ 10%-ով, այն էլ խիստ խնդրահարույց որակով։ Սա ռազմավարական մտածողության կամ գուցե ավելի շուտ Հայաստանում մոտ 3 տասնամյակ կառավարած հակառազմավարական մտածողության համակարգի տխուր ցուցիչն է, ցուցիչ, որը իհարկե չի կարող լինել 2018-ից հետո եղած կառավարմանն առնչվող որևէ խնդրի արդարացում, այն էլ հավերժական արդարացում, սակայն մյուս կողմից վկայում է, որ Հայաստանի ռազմավարական հեռանկարի ապահովում չի կարող լինել այդ հեռանկարը մոտ 3 տասնամյակ ձախողած համակարգի վերադարձը, որևէ հաջողված կամ անհաջող վերափաթեթավորմամբ։ Հայաստանին անհրաժեշտ է ռազմավարական մտքի նոր որակ, այդ որակի կապիտալիզացիայի նոր մեխանիզմ։